Սիրելի մայրեր և քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ կանանց տոների կապակցությամբ, անգնահատելի է կնոջ դերն ու նշանակությունը մեր երկրի զարգացման ու առաջընթացի գործում։ Կանայք հատկապես մեծ ներդրում ունեն նաև հարողջապահության ոլորդում, ուստի շնորհավորանքի ու բարեմաղթանքի ջերմ խոսքեր եմ հղում մարզի հարողջապահության ոլորդի մասնագետ կանանց, որոնց ամենօրյա ջանքերի շնորհիվ կարողանում ենք առավել բարձր որակի ծառայություններ մատուցել մեր հասարակությանը։ Սիրելի կանայք, ցանկանում եմ ձեզ առաջընթաց ու հաջողություններ և վստահեցնում եմ, որ ամեն բան արվում է, որպեսզի դուք գնահատված լինեք և աշխատեք ավելի լավ պայմաններում։ Այդ նպատակով վերջին տարիներին մի շարք համայնքներում կառուցվել կամ նորոգվել են առողջապահական հիմնարկներ, իսկ մարզկենտրոնում շարունակվում է բժշկական կենտրոնի ու դրանից ծննդատան կառուցումը, որն ինչ խոսքի իշ տեսակի մեջ մարզում բացառիկ է և շահագործումից հետո զգալի դերակատարություն կունենա ողջ մարզի համար։ Սիրելի կանայք և աղջիկներ, ցանկանում եմ բարօրություն և, որ ամենակարևորն է, առողջություն բոլորիդ, ընտանեկան ներդաշնակություն, երջանկություն։ Շնորհակալ ենք, որ կաք, շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ ունենք ձեր շնորհիվ, և առանձնահատուկ շնորհակալություն մեր տատիկներից ու մայրերից եկած հայ կնոջ կերպարը պահպանելու համար, միշտ ժպտացեք։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյան։Անցյալն է հարուստ։ Արփիկ Սահակյան կնոջը և Արփիկ Սահակյան մանկաբույժ ինֆեկցիոնիստին դաշիրում բոլորը գիտեն։ Աշխատել է 1959 թվականից ուղիղ 56 տարի։ Փրկված բազմաթիվ կյանքեր ու երկու անգամ վաստակավոր բժշկի կոչում։ Մեկ կապակցության մեջ տեղավորվող այս կենսագրությունը չունի ոչ մի կին։ Նրա կյանքի ուղիղ 70%-ը անցել է բժշկական կենտրոնում։ Այս ամենը պատկերացնելու համար պետք է պատկերացնել նաև մարդկային կյանքի գինը, որի համար կինը վճարել է իր ավելի կարևոր հարստությամբ՝ ընտանիքով։ Ես շատ եմ աշխատել, գիշերցերեք եմ աշխատել, 4 երեխան հետս, երեխեքը մեծը պահում էր երեխաներին, որ ես կարողանամ աշխատանքի գնամ, նույնիսկ նրանք սովորեցին ճաշել։ Հիշում եմ, ինքան բան եմ հիշում։ Երեխաները ճաշ եփել սովորեցին, ասում է Սահակյանը, նա նաև պատմում է, որ երեք տղան ու մեկ աղջիկը հաճախ ծածուկում փսփսում էին, մայրիկի տրամադրությունը լավ է, ուրեմն հիվանդների վիճակը ևս լավ է, եթե ոչ, ապա փոքրիկները միանգամից ենթադրում էին, որ ծանր վիճակում գտնվող հիվանդ կա, սա նշանակում էր, որ մայրիկին պետք է հանգիստ թողնել, չծանրաբեռնել նրան երեխաներին հատուկ հոգսերով։ Մայրիկը ավելի կարևոր բանի մասին է մտածում։ Ես ինքս եմ ռազմամ, ոչ թե երկու եմ, ես երկել չգիտեմ, մրմրըն եմ, մեկ էլ տեսնեմ, որ բազեց մեկը մյուսին ասավ, գիտես ինչ, մաման երկումա, ուրեմ Պելագյան լավա, Պելագյան էլ ծանր հիվանդա, իմ ծանր հիվանդա, Պելագյան լավա, հետո բազելով եկան ասի, մամա Պելագյան ոնց ասեցի լավա։ Ու այսպես մարդկային մի ամբողջ կյանք, այսպես մինչև հիմա, թեև կինը մեկ տարի է չի աշխատում, նրան մարդիկ հանգիստ չեն տալիս, դիմում են ամենատարբեր հարցերով ու ակնկալում փորձառու բժշկուհու օգնությունը։ Այսպես էլ երեխաները ճաշ եփել սովորեցին, բայց արդյոք երեխաները միայն ճաշ եփել սովորեցին, բնավ ոչ։ Իրանք եթե հարց կտան, ես կտան։ Եթե Սահակյանի ամուսինը չգար ու չհուշեր ամենակարևորը, կխոսեին տան պատերը, կխոսեր տան անհաշտ խաղաղությունը, կխոսեին իրերն ու անգամ լռությունը կխոսեր, բայց կինը համեստորեն հարցի էր սպասում, որ պատմի իր ամենակարևոր կոչման մասին։ Մայրիկի մանկին, աղոթիր Աստծուն և ճանապարհը, դու ինձ ծնել ես, որ ես պաշտպանեմ իմ հողն ու ջուրը և իմ մայրենի, ճամփատուր դու ինձ, թեև ես գիտեմ, որ գնում եմ մեծ փորձության, դու հպարտ եղիր, եթե չլնեմ ու հետ չկամ ես, օրհնիր մայրաբար, իմ Անուշ մայրիկ։ Անուշ մայրիկին ասված, հետո Անուշ մայրիկի դողացող ձեռքերով կյանք ստացած այս խոսքերը հատված էին ձոն նվիրված որդուս բանաստեղծությունից, որի հեղինակը Արփիկ Սահակյանն է։ Հիրավի նա ինչպես յուրաքանչյուր հայկին որդուն լույս աշխարհ էր բերել, որ պաշտպանի մեր հողն ու ջուրը, իսկ աղոթել աղոթում է մինչև օրս,
Մայրաբարը օշնել օշնում է մինչև օրս։ Արտակը մի օր տուն մտավ ու իրեն պատմեց, որ եղնիկների ջոկատում բժիշկ չկա, պետք է մեկնի։ Կյանքեր են վտանգված, պետք է հայրենիքին ծառայել։ Արտակը չէր եկել, որ ինձ հարցնի, ասում է կինը, նա եկել էր, որ օշնություն ստանա։ Եկել էր, որ տեղեկացնի, որ մոր օրինակով հանուն մարդկային կյանքի թողնում է տունն ու գնում, որովհետև պետք է։ Այդ օրից անցել են երկար տարիներ։ Այսօր ամուսնու դողացող ձեռքերում Արտակի լուսանկարն է, իսկ կնոջ շուրթերին ձոն նվիրված որդուս բանաստեղծությունը և հպարտություն, որ երեխաները բացի ճաշ եփելը հայրենիքին ու մարդկանց ծառայել սովորեցին։ Կրակոցներ ուշքին պայթյուն, հետո իջավ քարտուցում, առաջադրանքը կատարված է, արցունքը մեր մեր պարքաստում, նամակներ ձերպես էր այրում, ախ չգիտեք ոնց էի ուզում ապրել, կյանքս կտամ հայրենիքից, հոգիս աստծուն պատիվս ինձ, զենքս որդում սիսկ սերս մայրերին կտամ, Վարդայած կպարի ժպի, վերջին խոսքեր պատիվ ուներ, բիբլիական մասիսի պես, դուխնիշտ խիզախ հայոց պաներ, պատիվ ուներ։ Ահա կնուջ ամենակարևոր կոչումը, զինվորի մայր, բժիշկ զոհված ազատամարտիկ Արտակ Խաչատրյանի մոր հաշկի տակ հյուրեր հաճախ են լինում։ Դիաննա Մարտիրոսյանը նրանցից մեկն էր։ Նախաձեռնության Տրոյա կրեդոկով ազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի կանանց միամսյակի կապակցությամբ անակնկալի եկավ նաև Արփիկ Սահակյանը։ Խաղարկության արդյունքում կնոջը բաժին հասավ Արայ Խանութ-Սրահի կողմից տրամադրված նվերը՝ արտուկ։ Շնորհավորանքներն ընդունելուց հետո Սահակյանը շնորհավորեց հայ կանանց միամսյակի կապակցությամբ։ Ուզում եմ, որ մեր կանայք, որ շատ աշխատասեր է և խելացի, գնահատվեն պետության կողմից։ Շնորհավորում եմ բոլորին, ցանկանում եմ առողջ երկար կյանք։ Իսկ ինչպես գնահատել անգնահատելին, ինչպես, ինչ գնով վճարել որդեգորույս մորը։ Ավարտված է կանանց միամսյակի 10-րդ օրը, առջևում է ևս 20 օր ու նույնքան անակնկալ։ Ավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Տաս Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի
անմոռանալի հանդիպման համար։ Գագոր